Հատոնո պրեմիեր մինիստր Պարոն վարչապետ Պատվիրակության անդամներ Ողջունում եմ բոլորիդ Ողջունում եմ իմ բարեկամին, իմ գործընկերոջին Վարչապետ Նիկոլ Փաշինյանին Ինձ համար մեծ պատիվ է նրան հյուրընկալել Վրաստանում Մեկ անգամ ևս շնորհավորում եմ նրան Պարոն վարչապետին ընտրություններում հաղթելու կապակցությամբ որոնաձեռք բերեց մի քանի օր առաջ Սա իհարկե լավ հնարավորություն է որ սկսվի նոր դարաշրջան Հայաստանի եւ հայ ժողովրդի համար Ես ծանոթացա պարոն վարչապետի նոր տեսլականին որը միայն զարգացման հետ է կապված իր երկրի կայուն զարգացման եւ հայ ժողովրդի բարեկեցության հետ Իհարկե Ղարաբաղյան պատերազմը մեր տարածաշրջանի համար բարդ մարտահրավեր էր բայց այժմ գիտեմ ինչ է ծանոթանալով պարոն վարչապետի նոր տեսլականին հավատում եմ որ տվյալ մարտահրավերը կվերածվի նոր հնարավորության որը բարեկեցություն կբերի Հայաստանին եւ հայ ժողովրդին Ուզում եմ ասել նաև իհարկե մեզ համար մեծ կարևորություն ունի Հայաստանի կայունությունը ինչպես քաղաքական այնպես էլ տնտեսական կայունությունը և դա անմիջապես կապված է մեր երկրի և ողջ երկրի կայունության հետ Համապատասխանաբար մեր այս ընդհանուր տարածաշրջանային նպատակը կտեղավորեն երեք բառի մեջ դրանք են խաղաղություն, կայունություն և բարեկեցություն որոնք մեր բոլոր երեք երկրների տարածաշրջանների երկրների միավորում է Վրաստանը, ինչպես հայտնի է միշտ, Հարավային Կովկասում եղել է խաղաղ համագործակցության և համագոյակցության կողմնակից, մենք սա որոշ ժամանակ առաջ գործով ապացուցեցինք, մի քանի ամիս առաջ մեզ հնարավորություն տրվեց Վրաստանի և մասնավորապես իմ միջնորդությամբ պարոն վարչապետի անմիջական մասնակցությամբ և ցանկությամբ ինչպես նաև Ադրբեջանի նախագահի ջանքերով երեք երկրների առաջնորդները հասան հաջողության, որը կապված էր հայ գերիների վերադարձին հայրենիք և Ադրբեջանին կարևոր փաստաթղթերի փոխանցում քարտեզների փոխանցում այս հաջող նախադեպը մեզ տալիս է լավատեսության հնարավորություն ես վարչապետին մեկ անգամ ևս հավաստեցի իմ պատրաստակամությունը որ Վրաստանը կշարունակի ակտիվ մեդիատորի միջնորդի դերը որպեսզի վերականգնվի վստահությունը որը շատ կարևոր է և հիմքերի հիմքն է մեր հետագա համագործակցության մենք պատրաստ ենք քննարկել նոր համագործակցության գաղափարներ նոր նախագծեր և իհարկե մենք քննարկեցինք նաև հարցեր, որոնք կապված են տնտեսության առևտրի, տրանսպորտի, կապերի հետ, այդ թվում զանգվածային նախագծերի մասին, խոսեցինք, որ ունի վարչապետ, խոսեցինք զբոսաշրջության էներգետիկայի մշակույթի կրթության մասին, սրանքային հարցերն են, որոնք մենք այսօր քննարկենք և որի շուրջ մենք ունենք բացարձակ համընկնում, ես ուզում եմ ասել նաև, մեր երկիրը ունի հետաքրքիր տարանցիկ ներուժ, հենց այդ մասին էլ մենք քննարկում ունեցանք և ամբողջությամբ պետք է օգտագործվի, յուրացվի այդ ողջ ներուժը, որ ունեն մեր երկրները։ Ուզում եմ նշել նաև տարածաշրջանում, որտեղ վերջին 30 տարիների ընթացքում բազմաթիվ հակամարտություններ են եղել և դեռ կան լուծելու հակամարտություններ, մեր ընդհանուր տեսլական երջանքը պետք է լինի այն, որ մենք փուլերով այս տարածաշրջանը վերածենք նոր հնարավորությունների և զարգացման և խաղաղության տարածաշրջանը։ Սա պետք է լինի մեր գլխավոր տեսլականը և մենք հենց այդ ուղղությամբ շարունակենք աշխատել։ Մեկ անգամ ևս շնորհակալություն եմ հայտնում պարոն վարչապետին ժամանման համար, սա մեզ համար մեծ պատիվ է և ուրախ եմ նրա հյուրընկալությամբ։ Շնորհակալություն։ Մեծ արգով պարոն վարչապետ,
Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել ջերմ ընդունելության համար։ Իհարկե մեր երկրները, մեր ժողովուրդներին իրար հետ կապում են դարավոր բարեկամությունը, և ես պիտի ընդգծեմ, ավելի ճիշտ պիտի շարունակեմ վարչապետ Ղարիբաշվիլի արտահայտած միտքը, որ այսօրվա մեր քննարկումների կարևոր առանձնահատկություններից մեկը այն էր, որ մեր խոսակցության մի հսկայական մասը նվիրված էր մեր տարածաշրջանի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելու օրակարգին, ինչի վերաբերյալ մենք, ես և մեր քաղաքական ուժի ներկայացուցիչները մեր ժողովրդի հետ խոսակցություն ենք ունեցել վերջերս կայացած արտահերթ խորհրդարանական ընտրություններում։ Այո, մենք փոխադարձաբար արձանագրում ենք, որ ցավոք սրտի մեր տարածաշրջանում բազմաթիվ չլուծված հարցեր, կոնֆլիկտներ և սպառնալիքներ կան, բայց մենք մեր երկխոսության մեջ փորձում ենք ավելի շատ իրար օգնել, որպեսզի մենք կենտրոնանանք հնարավորությունների մասին, որոնք զուգահեռաբար գոյություն ունեն, և կարծում եմ, որ հնարավորությունների օգտագործման հարցում իրար աջակցելը հենց այդ բանաձևն է, որը պիտի մեզ համար ավելի հնարավոր դարձնի և հասանելի դարձնի ռիսկերի կառավարումը։ Պիտի ևս մեկ անգամ վարչապետ Ղարիբաշվիլին շնորհակալություն հայտնեմ հունիսին 15 հայ գերիներին վերադարձի հայրենադարձման գործում ցուցաբերած աջակցության համար, և դա մի ժամանակաշրջան էր, մենք երբ որ քննարկում ենք այդ օրերին, երևի մենք մի քանի տասնյակ անգամ իրար հետ հեռախոսով կապվել ենք, և ես նույնիսկ հումորով ասում եմ, դա նախընտրական քարոզարշավի շրջան էր, այդ երկու օրվա ընթացքում ես ավելի շատ Վրաստանի վարչապետի հետ էի շփվում, քան մեր ընտրողների հետ, և կարծում եմ, որ այդ երկու օրերը շատ կարևոր էին նաև մեր անձնական փող գործակցության նոր մակարդակ ձևավորելու գործում, և այդ օրերին ձևավորված մթնոլորտը կարծում եմ շատ լավ հենք է, որպեսզի մեր երկրների և կառավարությունների հարաբերությունները ավելի արդյունավետ և ավելի սերտ տրամաբանություն ունենան։ Մենք պայմանավորվեցինք, որ առաջիկայում նորից կակտիվացնենք միջկառավարական հանձնաժողովի աշխատանքները։ Պիտի ընդգծեմ նաև հետևյալ հանգամանքը, որ նախկինում ընդգծվել է, մենք մեր հարաբերությունների առումով չափազանց կարևոր է, որ մեր երկրները շարունակաբար ի ցույց են դնում իրենց նվիրվածությունը ժողովրդավարությանը և ժողովրդավարական գործընթացներին, և սա կարծում եմ նույնպես մեզ համար մեր հարաբերությունների զարգացման համար ստեղծում է նոր հնարավորություններ։ Այնուամենայնիվ ես վարչապետ Ղարիբաշվիլին ներկայացրեցի կառավարության ծրագրում ի հայտ եկած տարածաշրջանային թեմաների և տարածաշրջանային լուծումների վերաբերյալ այն առաջարկությունների և պատկերացումների վերաբերյալ, որոնք մենք ունենք, որոնց մասին հայտարարել ենք, և կարծում եմ, որ այստեղ էլ նոր հնարավորություններ կան, որոնց օգտագործումը, որոնց կիրառումը դեռևս փաստ չէ, բայց մենք խոսում ենք այն մասին, որ այնուամենայնիվ պետք է ջանքեր գործադրել այդ հնարավորությունները օգտագործելու համար։ Այո, մենք քննարկեցինք նաև տարանցման այն հնարավորությունները, որ գոյություն ունեն, ընդ որում խոսքը այստեղ վերաբերում է ոչ թե առանձին վերցրած Հայաստանի և առանձին վերցրած Վրաստանի տարանցման հնարավորությունների մասին, մենք քննարկում ենք, թե ինչ կարող ենք անել, որպեսզի փոխադարձաբար միմյանց պոտենցիալը ավելի մեծանա, և այդ առումով հիմա տեղյակ եք, որ իրականացվում են նախագծեր էներգետիկայի ոլորտում, տրանսպորտային հաղորդակցության ոլորտում նույնպես մենք քննարկում ենք ծրագրեր, և ես հույս ունեմ, որ հնարավոր լուծումներից մեզ կհաջողվի գտնել ամենաարդյունավետ տարբերակը, և պիտի արձանագրեմ, որ մենք նաև կորոնավիրուսի համավարակի համատեքստում
մեր մասնակետները բավական ակտիվ համագործակցել են եւ շարունակում են համագործակցել եւ այստեղ էլ մենք պատրաստակամություն ենք հայտնել այդ չարիքի դեմ համատեղ պայքարելու մեր կարողությունները զարգացնելու ուղղությամբ։ Պիտի արձանագրեմ, որ իհարկե որ մեր հարաբերությունների համար չափազանց կարևոր գործոն է Վրաստանում հոց հայկական համայնքի ներկայությունը, եւ մեր դիրքորոշումը այն է, որ հայկական Վրաստանի հայությունը որպես Վրաստանի լիիրավ եւ լիարժեք քաղաքացիներ պետք է շարունակեն ծառայել, լինել կարևորագույն առանցքային գործոն Վրաստանի կայունության, միասնության զարգացման գործում, եւ սա այն դիրքորոշումն է, որը մենք ունենք, արտահայտում ենք, եւ ես պիտի նաեւ շնորհակալություն հայտնեմ Վրաստանի կառավարությանը այն բոլոր հնարավորությունների համար, որ ստեղծված են Վրաստանի հայության ինքնության պահպանման եւ զարգացման գործում, եւ սա մի թեմա է, որը մեզ միավորում է, մեր հարաբերությունները դարձնում է առավել արդյունավետ եւ առավել հեռանկարային եւ ռազմավարական։ Կրկին շնորհակալ եմ, մենք բազմաթիվ հարցեր քննարկեցինք, ինչպես կարծում եմ ժամանակը նաեւ դա ցույց տվեց, եւ մեր համագործակցության ուրակարգը շատ լայն է, եւ մենք պիտի ամենակարևոր արձանագրումը մենք պայմանավորվեցինք, որ պիտի ավելի շատ կենտրոնանանք արդյունքների վրա, որպեսզի մեր քաղաքական բարձր մակարդակի երկխոսությունը կոնկրետ թվերով արտահայտություն ունենա տնտեսության ամենատարբեր ոլորտներում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։